Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ չփումն է եւ կարծում եմ, որ այսօրվա մեր եթերը պիտի ստացվի բավականին հետաքրքիր, որովհետեւ այն վերաբերվում է երիտասարդ սերնդին, դասիրակությանը, հայրենիքին նպաստող, հայրենիքի համար իսկապես մաքուր, ճիշտ, գեղեցիկ հասարակություն ձևավորելուն նվիրված ջանքերն են քննարկելու իհարկե հյուրի հետ, իսկ իմ հյուրն է Արիության ուղի երիտասարդական հայրենասիրական հասարակական կազմակերպության տնօրեն հիմնադիր Կարեն Դուրգարյանը։ Ողջույն, Կարեն ջան։ Բարևներ ջան։ Ես վաղուց եք ես սպասում իմ տաղավարումի միջայլոց, ցավոք սրտես պատերազմը մեկօրյա մի փոքր մեր հանդիպումը ուշացրեց, բայց լավ է ուշ կան երբեք, ես վստահ եմ, որ հենց այդ պատերազմական գործողություններն էլ ինչ-որ տեսանք այնտեղ, դա էլ պիտի, որ ինչ-որ տեղ նպաստի այն մոտեցումը զարգացնելուն, ինչը որ հիմնել ես դու, խնդրեմ հասարակական կազմակերպության մասին։ Բարև գնել ջան, նախ շնորհակալություն հրավերքի պատվին արժանանալու համար։ Հիմա մեր անելիքների մասին փորձեմ հակիրճ խոսեմ։ Մեր նպատակը երիտասարդների մեջ սերմանել հայրենասիրություն, որ երիտասարդը հասկանա, որ հայրենիք չի նշանակում մենակ հողային տարածքը, հայրենիքի մեջ մտնում է նաև հայրենակիցը։ Այն ամեն ինչը, ինչ ապրում է այդ հայրենիքում, ծառ, թուփ, մարդ, այո, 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 օդը, շրջակա միջավայրը, ամեն ինչը մտնում է հայրենիքի մեջ, ջուրը, հողը, հարևանը, եղբայրը, քույրը։ Կարևորը, որ հայ երիտասարդը իմանա, որ ինքը պետք է յուրաքանչյուր հայի նայի որպես իր հարազատ եղբայրը, հարազատ քրոջը, հոգ տանի, ու հիմա մենք այդ ամեն ինչը փորձում ենք երիտասարդության մեջ սերմանել, դաստիարակել երիտասարդներին այդ ոգով։ Բայց ամենակարևոր գլխավոր բանը, որ մենք ուզում ենք երիտասարդները միշտ պատրաստ լինեն, նա նրանց ֆիզիկական ու մտավոր պատրաստվածությունն է։ Հայրենասեր ենք, լավ, բայց չունենք եթե հնարավորությունը հայրենիքը պաշտպանելու, քանի որ չունենք գիտելիք, քանի որ չունենք ուժ։ Դրա համար մենք ուզում ենք, որ երիտասարդները մեծանան, բացի հայրենասեր լինելուց, բացի այդ գաղափարը կրելուց, իրանք նաև ունենան այդ ամեն ինչը իրագործելու հնարավորություն, ռեալիզացնելու հնարավորություն, այո։ Այսինքն, եթե երիտասարդը գիտի, որ ինքը պետք է այս բանը անի, բայց ինքը դրա ուժը չունի, արդեն գիտելիքը քիչ է, կամ ասենք ուժը ունի, գիտելիքը չունի, դրա համար մենք ուզում ենք այդ բոլորը իրար հետ համադրված։ Ես ճիշտ ասած ծանոթ եմ քո գործունեությանը, Կարեն ջան, տեղյակ եմ։ Այի ցանկանամ, որպեսի նախ ամենասկզբից հեռուստադիտողների համար բացենք ակագծերը, հասկանալի է, ցանկությունը կա, պատկերացումը հասկացանք ամբողջը, ինչ միջոցներով, ինչ կերպա դա արվում, խմբակա, որտեղ որ գալիս են երիտասարդներ, ովքեր որ անցնում են ֆիզիկական պատրաստվածություն, անգամ ինչքան որ գիտեմ առաջին օգնության հետ կապված որոշակի գիտելիքներ են ձեռք բերում, մի խոսքով մի քանի բաներ միանգամից սովորում են ու արդեն ունես բավականին առաջատար երիտասարդներ կրակելու հետ կապված, տեսել եմ մոմը հանգցնում ենք, խնդրեմ մի քիչ այսպես մանրամասնենք, բացենք հակապատասխանը։ Ուրեմն գնել ջան, մեր ծրագրում կա հիմնական 4 ուղղություն. ֆիզիկական պատրաստվածություն, ու խառը պրակտիկ, ձեռնամարտ, մարտարվեստներ, ամեն ինչից վերցրած, կարատեից, ջյուդոից, ջիուջիցուից, այկիդոից, տեկվանդոից, ամեն ինչից վերցված, մշակված։ Հա, կներես, այս հենց ֆիզիկական մասը, այսպես մի ֆիքսենք, այսինքն ոչ թե մի տեսակ մարտարվեստ են անցնում, ասենք չգիտեմ, երեխան չի գնում կարատեի, այլ գնում է միտեղ, որտեղ որ իրան սովորեցնում են թե ինքնապաշտպանվել, թե եթե հարկ է, մի լավ հարկ մի լավը հակահարցակումը արդարացված ինքնապաշտպանության բաղկացուցիչ մասերից է։ Ֆիզիկական պատրաստվածությունը հասկացանք, հաջորդը զինվորական գործ, շատ խորացված ասածը, այն ինչ որ հարկավոր է բոլորին, բոլոր, ես իմ կարծիքն եմ ասում, իմ կարծիքով այդ ինչ որ մենք այնտեղ սովորացնում ենք երեխաներին, ու յուրաքանչյուր ճուղ տանում է նեղ մասնագետը, զինվորական գործը տանում ենք, ունենք շատ լավ
Zinghek, Paesta Zori Major Mirmosisyan Gevorkhe, Bolor Paterazmerin Masnaktsats, Meg-meg Lavtramadrutyan Depkum, Katakov Asmenk, Mer Zinghek Avarayri Jakatamartits Sksvas, Bolor, Ha, Bolor Gortsovutyun. Inch'a Sovoratsnum, Vore Vor Chi Sovori Erekhan Dprotsum. Dprotsum el unenk Zin Patrastvatsyunas. Հիմա ասենց օրինակ բերեմ գնել ջան, ասենք երեխան դպրոցում սովորում է ֆիզիկա, բայց ինստիտուտ ընդունվելու համար ինչ որ մասնագետի մոտ ավելի խորացված պարապում է, մեր մոտ նմանատիպ տարբերակա։ Ամեն ինչ սովորացնում է կրակել, ասենք այն կարգի է զբաղվում երեխեքի հետ, որ ես ոչ մեկին չեմ ուզում ինչ որ անում դնեմ բան, բայց իմ կարծիքով երևի դպրոցի ռազմագիտության ծրագրում Ha, դժվար է մի քիչ դա իրականացնել, որտեվ շարժվող թիրախին կրակել, թիրախին են, որ չեմ կարծում, որ ինչ-որ մի դպրոցում այն մակարդակի են։ Իսկ անվտանգության կանոնները լրիվ, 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 լրիվ։ Ոնց որ երեխեքի ձեռքը զենքեք դա։ Չէ, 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 նախ ասեմ, զենքերը, մակարով տեսակի ատրճանակ, ինքը ավելի շատ, ոչ թե ավելի շատ օդամղի չէ, ինքը ուղղակի իր կառուցվածքը այնպես է, իր այդ մետաղական, հա, իսկականի նման, ասենք, եթե երեխան դրանով արեց, ուրեմն իսկականը կանի, դե ես հիմա պետք է արդեն դիմեմ համապատասխան մարմիններին, որ չափահասներին, մեծերին տանենք արդեն իսկական մարտական պալիգոններ, հա, հրաձգարանները տանենք, մարտական զենքերով աշխատեն երեխեքը իսկականից արդեն, ու տանում եմ Դոսաֆի հրաձգարան, սա երկուս, երրորդը առաջին բուժօգնություն։ Մեզ մոտ երեխեքը սովորում են մի քիչ ավելի շատ, ես կասեի, քան առաջին բուժօգնությունը։ Մենք ունենք լի պրոֆեսիոնալ վնասվածքաբան Մինասյան Նարեկը, որը որ ասեմ, որ իմ կոտրված ձեռքը ինքնասարքի, երբ որ ես Հա, մի քանի օր առաջ չկար։ Իմ ձեռքը երբ որ կոտրված էր, մենք այդ ժամանակ ենք ծանոթացել, ինքն էս լավ է վիրահատ է, մենք վիրահատության ժամանակ իրար հետ զրուցում էինք, ինքը վիրահատությունն անում էր, ես իրան ասեցի ես իմ նպատակի համար ու իրան խնդրեցի, որ անպայման ինքը պետք է լինի մեր առաջի բուժօգնության դասավանդողը, ասենց ասեմ, ես դաժե վերցրել եմ բժշկական մուլյաժներ, ինքը կարել է սովորացնում։ Ահա, ինչ որտեղ մոտավորապես այսքան ինստիտուտում էլ են, էլի այդպես ասում, չէ՞, ինչքան տեղ։ Հա, ինքը տենց էլ ասեց, սրսկում, ճնշում չափել, ուշագնացություն, ինքը մեկ-մեկ որ դասի ժամանակ ես նստած լսում եմ մեր բժշկագիտության այդ առաջի բուժօգնության դասերի ժամանակ, ճիշտ ասած ինձ էլ է շատ հետաքրքիր, ես որ անցել եմ այդ ուղին, ես ասենց ասեմ, նախկին հատուկ ջոգատային, ես անցել եմ այդ ուղին քիչ շատ, բայց Նարեկն էնց բաները սովորացնում, որ ինձ էլ է շատ հաճելի։ Վերջի վերջու այդ իրենց սովորածը, իրենց կենցաղում էլ, առորյայում էլ են հարկավոր լինի, այսինքն ամեն տեղ, փողոցում, դպրոցում, չգիտեմ, տանը, պարտադիր չի մարդը ինչ որ այդ ձեր մոտ սովորելով գնա դառնա պրոֆեսիոնալ զինվորական, այլ սովորում են ամեն ինչը, ինչը իրենք կյանքում իսկապես շատ պետք կգա, անկախ ամենից, եթե անգամ ինքը դառնա պրոգրամիստ, օրինակ ծրագրավոր։ Փողոցում անցորդ որպես անցնելուց վթարի ժամանակ ինքը կարա մինչև շտաբ օգնության հասնելու օգնություն ցույց տա։ Խնդրեմ, չորրորդը։ Կոտորվածները։ Չորրորդը մեր մոտ բնագիտություն, արշավներ, այսինքն մենք ծանոթացնում ենք բնությանը, խոտաբույսերին, դեղաբույսերին, ասենք ասեմ, որ պատանին դա սարում կլնի, դաշտում կլնի, ինքը այդ աճած ամեն մի խոտաբույսին չնայի որպես անասնակեր խոտ, այլ ինքը իմանա, որ ասենք նա խռնդատ է, նա չգիտեմ խատուտի կա, նա երիցուկ է, դրանք բոլորը դե ինչպես կարող է վարվել, քաղցը սպառելու կամ հիվանդություն որոշակի բուժելու։ Այո, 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 ես ռիսկական պայմաններում էլի, ես այդ փորձը ունեցել եմ, երբ որ իմ մարջիմ սենսեի հետ սարերում ենք մի քանի օր լրիվ սով սոված, ու սենց ոնց որ Վիժիվանյայի դասընթացները ենք անցնում, երբ որ իմ սենսեի զգաց, որ ես արդեն լրիվ համարյա թե թուլացել եմ 5-րդ 6-րդ օրներ, ինքը համապատասխան բույսը պոկեց, ցույց ջրի մեջ է պես տվեց, ես խմեցի, ես տղեկին ասում եի, տղեկ, ես ոնց որ երկու հատ գարկ երածել եմ, ես ինչ եղավ հետս։ Իսկ մեր բնությունը, հայաստանյան բնությունը այդ մասով Բարք Աստծո, հա, շատ հարուստ ենք, շատ հարուստ ենք, ունենք լավ բանը, ժենշենին հավասար բան ունենք, որ երևի
Չգիտեմ, քչերը գիտեն դրա մասին, որ ունենք այդպես բաներ։ Այդ արշավների նպատակը մենակ է չի, արշավների նպատակը, որ իրանք բնության մեջ սովորեն կողնորոշվել, ասենք, որն է հյուսիսը, որն է հարավը։ Որովհետև դպրոցում դե շատ ժամանակ ասում են, դե հյուսիս հարավը այսպես ենք որոշում, արևել կարևմուտքը այսպես, Եղևնիների օրինակը, չգիտեմ ինչի։ Հա, ծառերի ձյան եկացալած։ Ամենավերջին մատը թրջել պահելու հյուսիսային կամուրքն է։ Կամ գիշերվա ժամերին Բևեռային աստղ եւ այլն եւ այլն, բայց դրանք մի քիչ ավելի խորացված մասով ու պրակտիկ վիճակով երեխաները չեն անցնում, ու իմ կարծիքով շատ դեպքերում երեխաները դպրոցում, երբ որ վերջին շրջանում տեսնում ենք, որ երեխաները այնքան էլ չեն ձգտում սովորելուն, ու որպես լուծում առաջարկում ենք ուսուցիչների աշխատավարձը բարձրացնելը, ինչը իմ կարծիքով չէ, լավ է, որ բարձր աշխատավարձ տարան, դրա մասին չի խոսքը, բայց դրանով երեխայի որակական հատկանիշները միևնույնն է չեն բարձրանալու, որովհետև մենք չունենք դասին զուգահեռ պրակտիկ աշխատանքներ։ Ասենք այսօր դասարանը գումարը հավաքում ինչի համար, գնանք ռեստորան նաթ քեֆ անենք, այսինքն հետնեն գումարով, չէ, նույն դասատուների հետ, թե կուս ծնողներով, այն պարագայում, երբ որ հետնեն գումարով, եթե ունենային մի մասնագետ իրենց կողքին, կարող էին հիանալի երկու օր, ասենք, վրաններում անցկացնել ու բավականին բան սովորել ու ընկալել։ Այդ, ну, բայց դպրոցները դնենք մի կողմ, այնքան էլ յուրատեսակ դպրոց է, ես ինքս երիտասարդ տարիներին, այդու ասացիր, հիշեցի, սկաուտի եմ գնացել, այն ժամանակ տենց բան կար, ուղղակի ցավով պիտի ասեմ, որ ինքը շատ հիանալի բան էր, նաև ազգային գաղափարախոսություններ բանալում եւ ֆիզիկական պատրաստվածություն, ամեն ինչ, ինչ որ դու թվարկեցիր գրեթե, բայց միակ ցավալի մասն էր, որ դա ինչ որ ասես քաղաքականացված, կուսակցականացված բան էր, այսինքն որոշակի կուսակցության հովանու ներքո էր գտնվում դա, ինչը ես չեմ կարծում, որ ճիշտ բան է։ Այո, ինչպես կնայես, եթե նմանատիպ առաջարկով հանդես գան կառավարությանը, ասենք եկեք դպրոցներում, չեմ ասում ամեն դպրոցում լինի, բայց ամեն համայնքում կարող է լինել մեկ դպրոց, որը դասերից հետո ըստ ցանկության երեխաները գնան, թող շատ լինեն, սովորեն, իմանան, հասկանան։ Այդ համայնքի մյուս դպրոցներից է գան այդ դպրոց։ Հա, ինչու միտե, ամեն համայնքում միտե։ Այսինքն ոչ թե երկարօրյա դաս դառնա, դպրոցի դասերից հետո մնան դրան ու պարտադիր։ Չէ, ըստ ցանկության, բայց ամեն համայնքում միտեղ կենտրոնացնել ու ճիշտ գովազդելու արդյունքում սա կարող է դառնալ ճիշտ խրախուսելու առումով, լավ, գովազդ բառը չօգտագործեմ, լավ, սխալ ընկալվի, բայց նույն գովազդն է, որ երեխաները լավ կլինի ինչ որ պարապում են, ինչ որ սովորում են, գնում են լողի են գնում, չգիտեմ, տարբեր մարտարվեսների նկարչության եւ այլն, կարող են դրան էլ որպես խմբակ վերաբերվել, որպես այդպես ինչ որ հասարակական, այսին, նո, գիտելիքներ կրող, ու ես շատ մի գեղեցիկ անուն հաստատ իր ֆունկցիոնալ անուն կապված իր գործունեության հետ հնարավոր կլինի գտնել, ինչ կարծիք ես։ Այ գնել ջան, այդ արիության ուղի, ես ճիշտ ասած սկզբից մի ուրիշ բան էի մտածել, մի շփակագծերս բացեմ, ես ինքս ղարսեցու թոռ եմ, ես որոշել էի ղարսեցիներ հայրենակցական միություն բացեի, ու ղարսեցիներին, որտեվ հայրս ինձ միշտ նայում էր այդ կողմ, ասում էր, ախր իմ հայրական օջախը ընդեղ է մնացե, ու ասենք այդ հայրենասիրությունը երևի եկել է հենց հորիցս, ասում էր, ախր ընդեղ է մնացե իմ հայրական օջախը ընդեղ է մնացե, գնացի կամանդոսին Արկադի Իվանիչին էլ տեսա, ինքն էլ ղարսեցի, ասես դու շատ լավ բան ես մտածել, բայց ինչի՞ մենակ ղարսեցիք։ Հա, ինչի՞, ասենք մշեցին, սասունցին, վանեցին, ասի ճիշտ եք ասում Արկադի Իվանիչ, մտածեցինք, փոխեցի արիության ուղի անունը, ես այս նույն որ… Երբ ես հիմնադրել։
Ես հիմնադրել եմ 2019 թվականի հուլիսից, արդեն օրինական փաստաթուղթ։ Այսինքն մինչև 20 թվի պատերազմը դու արդեն տես։ Հա, հա, չէ, մենք ես գիտեի թե պատերազմից հետո ես դու չէ, չէ, ջղայնացել գժվել ես, չէ, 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 չէ։ Լավ իմաստով է ջղայնությունը փոքրուց է, հա, լավ իմաստով, լավ իմաստով է ջղայնությունը փոքրուց, փոքրուց միշտ հայրս ասում էր՝ «Տղա ջան, մենք միամիտ ազգ ենք եղել, դրա համար թուրքը մեզ խաբե կոտոր է»։ Ասում եմ, մենք երևի հավատացել ենք, թույլ ենք եղել, պիտի մենք ամեն ինչի պատրաստել ենք։ Հետո որ ես մի քիչ մեծացա, սկսեցի մարզվել, իմ մարզիչն էր ասում, տղեկ ջան, մենք միշտ պետքա պատրաստել ենք։ Այս նպատակը ոնց որ մի քիչ ավելի շուտվանից, հենա հայրս ասում էր, տղեկ, այս սովետը հավերժ չի։ Մի օր սովետը կվերջանա, մենք էլի կմնանք երկու թշնամու արանքում, մենակ, խելոք միամիտ հայ ազգը։ Հիմա ես նպատակները շուտվանից փոքրուց, ես էլ ունենց այդ հայրենասիրական բանով ոգորված, պատերազմը հլը չկար, որ մենք սկսել ենք ես գործունեությունը, բայց այն որ ասում ի միշտ լավ բանին, ինչ-որ մի բան վատ բան սկսում է խանգարել, չէ՞, սկզբից կորոնան, փակվեց, չկարացանք, հետո պատերազմը, բայց ասեմ ձեզ, երևի օրենքի խախտում եմ արա, բայց այդ կորոնայի ժամանակ, երբ որ սրահները փակեր, մենք ծիծեռնակաբերդում մարզվում էինք։ Բացօթյա։ Բացօթյա, հա, տղերքին կանչում էին դեղ, մարզվում էինք։ Շատ ընկերների օգնությամբ, աջակցությամբ, մեկը… Դե այնքան ֆինանսական ծախսեր էլ է պահանջում, ու այն էլ ինչ կարգի, այնտեղ զենքեր են, այնտեղ կոնկրետ բժշկական… Բանը բժշկության հետ կապված ոչ մի բանը երբեք էժան չի։ Հա, բարև տալը անգամ էժան չի, եթե պատվերով չի, հա, բարև տալը։ Ո՞նց ես հասցնում։ Գնել ջան, ճիշտն ասած, մի երկու բարի ընկեր գտնվեցին, ես տենց էի ասում, ինձ գումար մի տվեք, եթե ուզում եք ինչ-որ բանով օգնեք, ես ձեզ ասեմ ինչ է հարկավոր, բերեք, դնենք։ Հա, ասենք մուլյաժն է հարկավոր, բժշկական, ռացիաներս, վերջերս էլի ընկերներ բերեցին, նվիրեցին ռացիաներ, մուլյաժ, դե ասենք, կամ ասենք հրացանը հարկավոր, օդամղիչ, ես կատակով ասեցի, անգամ կատակելով ասեցի, տղեկ ջան, հետ իմ համար չեմ ուզում, ես այդ հրացանով չեմ կարա գումար վաստակեմ, ասենք հրացանով ես ոնց պիտի գումար վաստակեմ, կամ ռացիով, կամ այդ մուլյաժով, փաստ սովորացնելու համար է, չէ, կան բարի մարդիկ եղան, բայց ասեմ, հիմնականում չհասկանում, թե հիասթափվածություն է մարդկանց մոտ։ Այդ հիասթափվածությունը ծրագրավորած հիասթափվածություն է, այդ ասենք ծրագրավորած քարոզ կա հիասթափվելու ու շատերը տրվում են դրան, բայց ես քո բնավորության որոշակի գծեր հաշվի առնելով, ընկալելով, գիտեմ, որ դու դրանից չես հաստատ, բայց ծնողների մեջ էլ ինչ-որ ակտիվություն մտցնել, որպեսզի իրենց երեխաներին բերեն քեզ մոտ, դա էլ բարդ երևի իր բանը։ Քանի տարեկանից այն միջայլոց? 8-ից 18։ 8-ից 18։ 18 տարեկանում ես ուզում եմ, որ երիտասարդը լրիվ պատրաստ գնա բանակ։ Այսինքն 10 տարի դու ունես սովորեցնելու բան։ Չէ, հիմա այստեղ ունեմ, իրանք եկել են 14, 15, 16, սենց, բայց ընդունելությունը 8 տարեկանից, որպես հասարակական կազմակերպություն, ինքը գրանցումա որպես հասարակական կազմակերպության անդամ, մեր, ու սկսում ենք աշխատել։ Գնել ջան, ես ուզում եմ իմ գերնպատակը, որ հասցնեմ այնտեղ երիտասարդին, որ ինքը մեկնի ծառայության, այդ 14-15-ը ձգումը, որ պետք է ինքը երկու տարվա ընթացքում նոր սովորի, պետք է ձգվի, չէ, ինքը մտնի զորամաս, որ 15-ը ձգվի, այդ նորմով վազի, այդ նորմով կրակի, որ ֆիզիկապես պատրաստ լինի առաջին շրջանում, դե զինվորները առաջին շրջանում որոշակի դժվարություն քաշում են ապակում, մինչև համակերպվելը, արդեն ինքը պատրաստ կլինի։ Ինչքան գիտեմ, քո քեզ մոտ եղած տղաներից 44-օրյա պատերազմի ժամանակ կային, հա՞։ Հա, մենք զոհ ունենք, զոհել ունենք, մեր Գրիգորյան Գրիգորը, ես մենք իրան բոլորիս միաձայն որոշմամբ Փառքով հոնարում եմ։ Փառք պատիվ, շատ լավ, շատ հրաշալի տղա էր, Հադրութում զոհվեց, հենց մեր Գրիգորյան Գրիգորին տվել ենք մեր ուսումնական կենտրոնի պատվավոր անդամի կոչում, իմ սաներից մեկն է, ինքը երաժիշտ էր, ինձ շատ հարազատ մարդ է ինքը։ Այդ պարապմունքների ժամանակ, երբ որ ես ասում էի գետնի վրա հարկավոր է բռունցքների վրա ժիմ անել, ինքը ասում էր, ես չեմ կարող, ես երաժիշտ եմ, մեր ջուրուսս, հա, մի քիչ մի առվով չէր գնում, դե գնել ջան, ես էլ եմ երաժիշտ, սաքսոֆոնիստ։ Ես գիտեմ, ես դու հերթով եի գալու դա։
Ես ասում եի տղա ջան, ես կարող եմ օտաղձագործեմ, բայց ես անում եմ։ Վերջը, բերեցինք, հասցրեցինք այնտեղ, որ այդ մեր տղան, Բաբայան Մակարը, ինքը լավ շեփորահարա, նվագախմբում էր ծառայում, հասավ այնտեղ, որ ինքը լրիվ պատրաստ գնաց բանակ, ու հենց առաջի հրթիռները, որ ընկել էին այդ ալիքից, որ շպրտել էր, մենք այնտեղ ամեն ինչ սովորացնում ենք, ճիշտ ընկնել, անգամ ճիշտ փախնել, եթե փախնել, ես կոչ չեմ անում փախնելու, բայց փախկա հարկավորա շատ ճարպիկ ձևով չէ հեռանալ։ Ну, նահանջելու որոշակի։ Նահանջելու, հա, հա։ Մակարը որ շատ, ասենք, պրոֆեսիոնալ էր արել այդ ամեն ինչը, անգամ այնտեղ սպաները զարմացել են, դե տղա ջան, ես դու ով ես, ես երաժիշտ, ես ինչերի ես տիրապետում։ Մակարը կարացել էր դաժե կազմակերպեր տղեկին բոլորին հաներ, պահեր, այնպես որ ոչ մեկի բան չլեր, այնտեղ դաժե սպան զարմացել էր անգամ թե ասենք երաժիշտ ու սենց, որ ասել էր, որ ես սենց դպրոց եմ սովոր, ես սենց դպրոց եմ ավարտել։ Ես մեր Մակարի օրինակով ինձ բավարարված զգացի, որ ինչ-որ արդյունք արդեն ունեմ։ Մենք սկսել ենք մարզվել 19 թվականի նոյեմբերից, 20 թվականի մարտից, մարտի 15-ից փակվեց։ Մենք սենց ստեղ ընդեղ Ծիծեռնակաբերդ, Զանգվիձոր աշխատեցինք էլի, ճիշտ է, քիչ էր, բայց այսօր ես կարծում եմ այսօրվա տղեկս, որ մի քիչ ավելի շատ են աշխատել, նրանց մենակ կրակել է հերիքա։ Երբ որ կարողանում ա 16-17 Էն քանի մետր հեռավորությունից է։ 10 մետրից, ուրեմն սիրելի հեռուստատեսները ասեմ, մոմը դրած էր 10 մետր հեռավորությունից պատանի երիտասարդ, պատանի 16 տարեկան 10 մետրից անվրեպ ու հետաքրքիրը այն էր, որ նշան էր բռնում ոչ թե մոմին, այլ հենց մոմի կրակը, պատրույկին, հա, այդ թելին, այրվող թելին, որ հենց այդտեղից հանգցնի ու մեկից մեկ, չէ՞։ Մեկը չի, գնել ջան, Գարիկը Ստեր Ստեփանյան երգիչը, երաժիշտը, Հրանտս, ինչ որ մշակութային մարդիկ են ճուճը հավաքվել, Հրանտս, դուդուկահար Ռոմանոս Մելիքյանը սովորում, աղջիկ ունեմ Գայանես, այն արագությամբ ավտոմատը ինքնաձիգը կանդում հավաքում, որ ասենք զինվորականը զարմանում է, տղերք ունեմ Գորես, ինքը չափերով մի քիչ խոշոր է, բայց տարիքով փոքր է, 13 տարեկան է, հլ ինքը դպրոցում ՆԶՊ չի հասնում, ինքը այն արագությամբ զենքը կանդում հավաքում, որ ես այս ամեն ինչը գնել ջան, որ իրան կարելի է դպրոցում ազատել այդ դասը, իրան կարելի է դպրոցում նշարակել ՆԶՊ-ի դասատու, այդ կարգին է։ Իսկ դե կարևորությունը մի քիչ էլ փորձենք մեր հանրությանը ներկայացնել այս ամեն ինչի որպես դաստիարակություն, էլի դա հետագայում կարող է ունենաս նպատակ մի փոքր ընդլայնել ուսումնական բլոկը ու ասենք ներառել օրինակ պատմության, հայոց պատմության դաս, ոչ թե դպրոցական մակարդակի, այլ այն ամեն ինչը, ինչ որ կամ տեղ չի գտնում դպրոցական դասագրքերում, կամ շատ թեթև են անցնում։ Գնել ջան, ես պարապմունքների ժամանակ ընթացքում անդրադառնում ենք այդ ամեն ինչին, ավելի շատ ասեմ, ես երևի նպատակս ու ընթացքում այդ արվում էլա բարոյագիտություն էինք անցնում ենք մի ժամանակ դպրոցում, հոգևոր բարոյագիտություն, որ ասենք զենքին տիրապետելը իրան հանգարճ չտանի դեպի հանցագործություն, այլ ինքը հակառակը դեպի հայրենիքի պաշտպան մնա, այդ զենքը օգտագործվի, կիրառվի միայն թշնամու դեմ, այն մարդու դեմ, ով եկելա ոչնչացնելու մեզ, մեր հայրենիքը, մենակ ոսոխի թշնամենք թշնամու դեմ օգտագործվի։ Իմ արշի ասում էր նույն կացինը, տղա ջան, կարա փայտ կոտրատի, չոր փայտ, մրսող երեխայի համար կրակ վառես, տականա, նույն տապորը կացինը, դա կարա լինի հանցագործության գործիք։ Ես չեմ ուզում, որ իրանց այս գիտելիքները, այս իրանց կարողությունները, ես մեր խմբի ավակնա Գարիկը Ստեր Ստեփանյան, ինքը արդեն պատրաստի տղա է, պատրաստի, թե ֆիզիկապես, թե բան, ես իրան անգամ մի քիչ հանել եմ այդ բանակի նորմերով, որ պարապաստում եմ, է 14 ձգում, ես կան վազք ենքան, իրան մի քիչ ավելի ուրիշ տեղ եմ տանում մեծերին, ուրիշ տեղ ասելու մի քիչ ավելի բարդ դժվարության, ինքը լրիվ պատրաստ է հիմա ամեն ինչի, ու ինքը շատ լավ տղա է, բայց
այդ մտահոգությունը կա, որ այդ երեխեքից ոչ մեկ, հենց կոնկրետ Գարիկի ու Հրանտի մասին եմ ասում, իրանք ինչ մեծ են ավելի տարիքով, մտահոգությունը կա, որ հանկարծ այդ տղերքը այդ իրանց իմացածը չօգտագործեն ի վնաս ազգի, ժողովրդի, պետության, այլ ի օգուտ։ Իմ կարծիքով դասերի ժամանակ զուգահեռ դրա մասին խոսում եք, երևի առավել լայն եք խոսում։ Այո։ Շատ են երեխաները։ Շատ են, մոտ 48-50 հոգի են, սեպտեմբերի 1-ից հալալ կես եղավ։ Ուայ, դասերն ամեն օրա։ Պատճառը որը կարա։ Դասերն ամեն օրա։ Գնում ենք անգլերենի ֆակուլտատիվի, ֆիզիկայի, քիմիայի, չգիտեմ, այնտեղ խոկեի ձեռի գնդակի ֆակուլտատիվի։ Մենք ռազմականացված գոտում ապրող մարդիկ ենք։ Ես չեմ ասում այդ քիմիան, ֆիզիկան, ամեն ինչ պետք է, ես ոչ մի բան ցածր եմ։ Բայց վստահ ենք, որ օրը 1-2 ժամ հանգիստ կարելի է գտնել, նաև այդտեղ գալ։ Եթե ծանրաբեռնել երեխային, թող նման բանով ծանրաբեռնվի։ Սմարթֆոնով ինտերնետ մտնելու փոխարեն թող երեխան ինքնակրթվում զբաղվի։ Այո, ես զուգահեռ 2-3 սպորտաձևեր էի գնում։ Եթե ինչքան որ իշխում, այն էլ մեր ժամանակվա դասերը, ինչքան բաներ, չէ, ու պիտի անպայման սովորենք, այս ժամանակ գլուխ պայելով չէր լինի։ Չգիտեմ, այսօր մի տեսակ ծնողները շատ փաղաքշական են իրանց զավակներին մոտենում։ Վայ երեխան, հա, հոգնեց, վայ ինքը նյարդային անում, հա, այն սենց հիմար խաղեր կան, տեսել ես երևի եմ, որ սենց կտկտացնում է։ Մի օր հարցնում եմ, սա ինչ է, ասում է, նյարդերն է հանգստացնում։ Ավելի նյարդերը, 7 տարեկան երեխու, 5 տարեկան երեխու նյարդերն է հանգստացնում, ասենք, այնպիսի, ու դա իմիջալոց սենց ծնողներն են թելադրում, ենթարկում նման փորձություններ իրանց երեխաներին, հենց շատ խիստ, շատ սիրելով ու փաղաքշելով։ Չէ, չեմ ասում, կոչում անում, որ չսիրեն, դա չէ, դա բնական երևույթ է, դու սիրում ես քո երեխաներին, այսպես թե այնպես, բայց եթե իսկապես սիրում ես նրանց ու ցանկանում ես, որ նրանք ունենան ապագայում առավել շատ ձեռքբերումներ, լինեն իսկապես հասարակության ներկայացուցիչ, ուրեմն պետք է, որ շատ սիրելով հանդերս նրա առաջ որոշակի դժվարություններ ստեղծես, դեռ փոքր հասակից, առաջին հայացքից դժվարություն, ուսման տեսքով։ Գնել ջան, իմ կարծիքով մեր մեջ սենց, չէ, իմ երեխեն թող դառնա դիվանագետ, թող այն մյուսի տղեն այդ դժվարությունը, ֆիզիկական ծանրաբեռնվածությունը համարվում է դժվարություն։ Ապրես, կհիշես, որ փոքր ենք, Բաքուն ոչ չլիներ, մի օքի կար, չէ, որ միշտ իր մամանը ամենաշուտն էր ձեն տարիս, ասում էր, արի կկրտնես, կմրսես, ու ամենաշատը հենց ինքն էր հիվանդանում, մենք առավոտից, հաջորդ առավոտ մնայինք դրսում, ոչ մի բան չէր լինի մեզ հետ, որովհետև այդ ենք արդեն, վերածվել ենք դրան էլ, ինչ արդեն մաման հնես տպարությունը նախորոք կանխագուշակում էր, թե սա ինչ լինելու, դու կրտնելու ես, մրսես, հիվանդանաս, 37-6 տակություն ունենաս տղաճան, հետո ընթերցասիրությունը, ընթերցանություն քարոզվում է քեզ մոտ։ Շատ, շատ։ Գնել ջան, ես ինքս այս տարիքում այս զբաղվածության մեջ անպայման կարդում եմ, գոնը երեկոյան մի քիչ կարդում եմ, ինքնակրթմամբ զբաղվելը այդ, չգիտեմ, ամենամեծ բանը, դպրոցում տալիս են այն, ինչ որ տալիս են, բայց յուրաքանչյուր մարդ իր կյանքում ունի ինչ որ մի նախասիրություն, ինչ որ մի ուղղվածություն, օրինակ ես ամենօր դպրոց գնալով, ես սովետական դպրոց եմ սովորել, ամենօր դպրոց գնալով հասցրել եմ համ սպորտը, համ երաժշտությունը, ու մնացած ոչ մի բանից էլ հետ չեմ մնացել, հյուրել եմ գնացել, ընկերներիս հետ տեղել եմ գնացել, ժամանակ ամիջ։ Հիմա երեխեքը մտնում են տուն, վսյո, չքրտնես, չմրսես, ամենամեծ բանը երեխու համար ամենամեծ հաճույքը, որ իրանք ավելի շատ հաճույքով են անում, հեռախոսով թողում են, որ երեխեն… Իմ կարծիքով գիտես, մոս ցանկացած ծնող գիտի, որ սա վնաս է երեխային, բայց գիտես ինչ է թույլատրում, որ երեխեն սուս մնա, իրան չխանգարի։ Շատ ճիշտ էր, ես էլ եմ տենց մտած, երեխու ձայնը կտրվելու համար ասում են առ է սմարթֆոնը, բայց այդ սմարթֆոններն էլ լավ բանի չեն բերում,
Օրինակ կան տղեր, որ գալիս են, չէ՞, միանգամից ուզում ես ինքը սպորտային գենուն, ինքը լավ սպորտային կա տղա, ասենց նուրբ գալիս է 15 տարեկան տղեն, եթե 15 սանտիմետր չկարացավ գետնից թռնի, ո՞նց կարա, այդ տղեն ո՞նց է վաղը, հայրենիք պաշտպանելու կամ ասենք աստված չանի, մի բան եղավ, այս 44 օրյայի ժամանակ կարդում դեպքեր, որ 10 տարեկան տղեն ո՞նց է ինքը նստել իրանց մեքենայի ռուլին, Ստեփանակերտից մեքենան վարելով եկի հասելա Գորիս, մերը փրկել է իր ընտանիքը։ Այ 44 օրյա պատերազմից առաջ ես այդ չունեի մեքենա վարել սովորացնելը, հենց այդ մի օրինակը իմ համար եղավ ուսանելի։ Ուսանելի, հա։ Ես էդ էլ մտցրեցի, որ հեսա տղեկին պետքա սկսեմ մեքենա քշելել սովորացնեմ։ Ու դոսաֆը կսովորացնեմ ինչև բանակը, բան անկախ ամեն։ Այնպես չի որ ես ինչ որ ես սովորացնում եմ, կսովորացնեմ դպրոցներում, երևի թե։ Երևի թե կսովորացնեն, բայց առաջինը մարդ պետքա կարանա ինքը իրան պաշտպանի հլե, ինքը ողջ մնա, առողջ մնա, որ կարանա նոր մնացածի մասին մտածի, չէ՞։ Կարեն, դու երաժիշտ մարդ, բեմի մարդ, ի՞նչ գործ ունես։ Ի՞նչ գործ ունես այս ամենիչ մեջ, ասեմ իմիջայլոց Կարենը հիանալի սաքսոֆոնը հարե, ընդհանրապես փողային երևի գրեթե բոլոր գործիքները, հա, թե կան գործիքները։ Ամեն դուդուկ բան, տենց բան, սիրողական մակարդակի։ Բայց պրոֆեսիոնալ հենց սաքսոֆոն կլարնետ։ Սաքսոֆոն կլարնետ։ Ի՞նչ գործ ունես այս ամենիչի մեջ։ Գնել ջան, անգամ ես գիտեմ, որ դու այսպես թե այնպես երաժիշտ լինելը չգիտեմ ինչ մի, ասենք մեծ գումարներ չես վաստակում, բավականին ծանրաբեռնված աշխատանք է։ Գումարած դրան ես գիտեմ, որ չգիտեմ, կինը դիտելուց հետո կարող է կամ քեզ կախի կամ ինձ, սա ասելու համար, բայց գիտեմ, որ այնտեղ էլ աշխատածը տելի բերում ներդնում ես այստեղ։ Հա, այս դեպքում դժվար կախի գտել չեմ, որտեղ ինքը տեղյակ է դրանից ու ինքն էլ շատ հայրենասեր։ Հայրենա, այսինքն ինքն էլ է ներդրումներ անում։ Հա, ինքը մեծ սիրով չի տրտընջած, ասենք ուրիշքին լինի կարող է թողի մնաս, հա, տունը սենց անենք բան, ինքը հաստատ դրա համար չի կախի, մյուս դեպքերում չգիտեմ, հələ որ չեմ կախվել, չի կախել։ Իսկ հնարավոր է ինչ որ տենց երաշտական բաներ մեծ, որովհետև ես ոնց հասկացա երեխաները ոչ թե սենց գալիս են մի ժամ, ժամ ու կես, ասենց լարված այդ պարապմունքին ու գնում տուն, այլ նաև որոշակի ժամանակ են անցկացնում իրենց հասակակիցների հետ ու առավել հետաքրքիր երիտասարդների հետ, քան կարող են հանդիպել Բաքում կամ դպրոցում, իհարկե բոլորին հարգելով, բայց այստեղ արդեն ոնց որ իրենց ակումբն էլ մի քանի բան ավել գիտեն ու իրենց շփումները կարող են լավ տեղեր տանել։ Գնել ջան, ես մեր խոսակցությունից իմ մոտ արդեն տպավորություն է ձևավորվում, որ դու մեր բոլոր պարապմունքներին մասնակցում ես։ Սենց ինչ որ ասում ես, միանգամից ուղիղ կենտրոնն, ուրեմն իրանց շփման, ես որ սկզբից տղերքը հավաքվում էին, մեր ամենակարևոր գաղափարը, որ տղեք բոլորը սախպեր ենք, ուրեմն կապ չունի ում հայրն է նախարար, ում հայրն է հավաքարար կամ մայրը, ասենք ում են բերում, ասենք, չգիտեմ, ինքնաթիռով, ում են բերում, ասենք, սովետական 06-ով, այստեղ բոլորը սախպեր ենք, այդ չտեսությունը, վայ իմ Մերսեդեսը, վայ իմ 0-ը, դա պապան գիտես ով է, հա, պապան, պապանա, հա, ու ես միշտ ուզում էի, որ այդ համերաշխությունը իրանց մեջ լիներ շատ, ես ես վերջերս մի հատ բան նկատեցի, շատ ուրախացա, որ իրանք բոլորով սենց ոնց որ սպասում էին, որ ես գնայ, որ իրանք տեղ գնային իրար հետ։ Հա, թակուն։ Հա, մենք էլ ենք տենց արել, իմ մարզիչն է, իմ սենսեին է ասում էր, դուք բոլորդ ախպերներ եք, բոլորդ, մեկը բոլորի համար, բոլորը մեկի, ու ասենք մենք հիմա արդեն վաղուց դե մեկը թորնիկ ունի, մեկը ստեճի բան, բայց այդ մեր կապը չի կորել, այդ նույն բանը ես նկատում եմ տղերքիս մոտ, սենց ոնց որ սպասում են, որ ես գնայի, որ իրանք իրար հետ գնային զբոսնելու, հետո նկարներ են գցում, նայում եմ իրար հետ սենց փաթաթված նկարներ, բան, մյուս պարապմունքին եկա, ասի դե ես էի ձեզ խանգարում, ասած կատակով, ասի չէ, մենք բանը դե դուք զբաղված էիք, չէիք գա, բան, դե ես էլ ամեն ինչի մեջով ինքս եմ անցել, ես ասեմ, դրանից ես ավելի շատ ուրախացա, շատ ուրախ, որ դասերից հետո էլ իրար հետ կոնտակտեր ունեն, հա, հետո իսկական հարազատություն է ձևավորվել, ինքը հնարավոր է հետագայում ինչ-որ
Առավել կանոնը կարգվի, առավել ինչ-որ սա ծավալվի ու դրվի ավելի լուրջ ինչ-որ հողի վրա ու վերացվի որոշակի ինչ-որ գնդի։ Գնել ջան, չէ դու հաստատ մեր բոլոր պարապմունքներին ինչ-որ ձև հետևում ես, որտեղ մենք տենց նպատակ ունենք ծավալվելու ամբողջ Հայաստանով մեկ, մարզային կառույցներ, այ մեր մոտ հիմա արդեն կա այդ խնդիրը մի քիչ, նյութական խնդիրը, այդ ամեն ինչի համար ասենք հարկավոր արդեն շատ ռեսուրս, շատ բան, դե ռեսուրս մենք հիմա կարելի ասել զրոյականին մոտիկ, մենք մեզնով ինչ-որ մի բան ով ոնց կարա սենց դասավորում ենք, անում ենք այդ ամեն ինչը, տես նպատակ ունենք։ Գնել ջան, ես դու հաստատ մեր հետ ներկա ես ինչ-որ ձեզ։ Ես ամեն տեղ աչք ունեմ, Կարեն ջան, որտեղ որ ինձ կարա հետաքրքիրնի ու ինչ-որ լավ բանի համար է, գիտեմ, որ բավականին մաչելի է նաև գումարը։ Չէ, գումարը տենց չկա, այդ բանի հասարակական կազմակերպության անդամավճար են մուծում երեխեքը։ Հա, իրանք հասարակական կազմակերպության անդամ են ու անդամավճար են մուծում, այնտեղ ելելու մի 4-5000 դրամ, հա։ Ահա, այդ ոչ մի բան չփակեց։ Ինչ փագես, թո փագի, մնացածը ես եմ փագում, մինչև բարի մարդիկ գտնվեն, իրար հետ փագենք։ Կամ երեխեքը կմեծանան ու հնարավորա զուգահեռ հիշելով, թե ինչերի միջով են անցել, փորձեն օգտակար լինել։ Իսկ դիմել է կառավարությունը ծրագիրը ինչ-որ կերպ պետական ասելու, կամ գոնե սրան ծավալուն ու առավել պրոֆեսիոնալ տես հաղորդելուն, ավելի շատ ներքաշելուն։ Գնել ջան, պաշտպանության նախարարություն, շտաբ, գենշտաբ դիմեցի, խոստացան, որ հրաձգարան կտանեն իսկական մարտական, որ ասենք տղեն գնա բանակ արդեն կալաշնիկով ինքնաձիկով ոչ թե 6 փամփուշտ կրակած լինի, այլ ասենք գոնե 600, որ ինքն էնց վերցնի գործի, զենքն էնց վերցնի, գնել ջան, ոնց որ դու ես վերցնում, կարող ա կոպես չկարնա վերցնի։ Կարող ա, ես իրպես չկարողանամ, ես էլ, որ բանակում էի, 6 փամփուշտ էի կրակել, 3 հատ ազինոշն են ասում, 3-ն էլ ավտոմատ, հետո դիրքերում 97-8 թվերն էր, դիրքերը մի անգամ այնպես եղավ, գիշերով ձեն լսեցի, դե մեր առաջ սենց խաղողի թարմար վազեր էին, բաղեր էր եղել ժամանակին, ձեն լսեցի, ուղղությամբ կրակեցի 2 հատ, վիճա չաստ, զորամաս, դե վերջում հաշվելով վերցնում են, չէ, բայց 2 հատ փամփուշտը որտեղ, ասում եք գիշերը աշկից բաներ երևացել, կրակել եմ, ասես գիշերը աշկից բաներ երևացել, կարող խփեիր։ Դա ասկերանի զորամասի մասին եմ ասում, դրանից մի 20 օր հետո ինձ այդ տեղից տեղափոխեցիր ուրիշ տեղ։ Հա, ուրեմն տղեկին խոսակցություն չբերելու համար քարով խփել է սովորացնում, դանակ շպրտել սովորացնում է, այ քարը մտքով չէ, այ դանակ շպրտել էլ է սովորացնում, այդ մոր հիմա մի բան ասեմ, այդքան բան որ սովորացնում ես, քանի որ քիչ է մնացել, հաղորդումը շուտով կավարտվի, այսպեսի մի համ առաջարկ, համ հարց, կարող ես մտածել դրա մասին, ցանկություն չկա, այ իրենց սովորածը կամ հնարավորությունը կա դրա, իրենց սովորածը, օրինակ համայնքում, ասենք Մալացիա, Սեբաստիա համայնքում, այգի կա, տարածք կա, այնտեղ ինչ-որ ցուցադրում, ցուցադրական ելույթ ունենան, ներկայացնես, բոսնողներն են, թող դիտեն։ Գնել ջան, մյուս պարապմունքին, որ դու չեկար, ես զանգեմ, ասեմ, գնել ջան, ես ոնց որ չես եկել։ Մենք այդպես բան քննարկել ենք, հա, հա, քննարկել ենք ընկերոջս հետ, ու ճիշտ ասած, ես այդ մտածել եմ սեպտեմբերի 21-ին, հա, անկախության օրվա, անկախության օրվա հետ կապված հրապարակում անեի, ու տենց բանել մտածել ենք, որ համայնքային ինչ-որ միջոցառումների ժամանակ, չէ, հենց դուք կարող եք դա վերածել միջոցառման։ Ու գիտես, մենք խնդիր ունենք, միշտ մեծին ենք ձգտում, այն շատ հասարակ թվացող, բայց կարևոր քայլերը հաշվի չառնելով։ Օրինակ, եթե ես հիմա այստեղից դուրս գամ, գնամ տուն, ճանապարհին տեսնեմ, որ ինչ-որ երեխաներ ինչ-որ բանով են զբաղված, ու այնտեղ մարդիկ են հավաքվում, անկախ ինձանից, որպես մարդ, ես ինքս էլ կքայլեմ այդ կողմ, չէ, տեսնելու դա ինչ է, հետո հնարավոր է հետաքրքրի, ծանոթանամ, իմանամ, մյուսը կարող ցանկանա ինչ-որ առաջարկանի, մյուսը ցանկանա օգտակար լինի, այն միսասից հնարավոր է մի հատ էլ մեր բակում սենց բան անենք, մեր երեխեքն էլ տեսնեն, որ սենց բան կա, կարող է իրենք էլ ցանկություն հայտնեն միանան ձեզ, կարող է չհայտնեն, չգիտեմ, բայց դա դառնա այսօրվա խոսքով ասած մոդայիկ,
Որոշել ենք դենց բանանենք, այդ երևի կմնա մյուս տարի ամառը, որտև ես պանդեմյան է խանգարում, կորոնավիրուսը, դենց դուր չենք ուզում, տեղից չեմ ուզում շուպումը շատ մեծ ասնեմ հիմա, հիմա ես պային հրաձգարան էլ տենց չեմ տանում, բայց տանելու եմ անպայման, հեսա շուտով պտի արշավի դուզ գանք արդեն կողմնացույցներով, ռացիաներով, որ թեկուզ մարախողի մեջ ինքը կանգնածա, բան չի տեսնում, բայց ինքը իմանա, որ ինքը պետք է գնա։ Միջայլուս պատերազմի ժամանակ անհետ կորածների մեծամասնությունը հենց այդպես էր, որ չէին հասկանում այդ տարածքի մեջ, որ կողմ կարելի է գնալ, որովհետև ճանապարհներ էլ չկային։ Սրանք այս ամեն ինչը պետք է իսկապես երեխա ժամանակվանից սովորացնել, իրենք որովհետև ոչ թե սովորում, այլ դա դառնում է իրենց մոտ բնազդի նման, շատ արագ տարածությունում սկսում են կողմնորոշվել եւ այլն։ Եթե ինքը իմանա, որ պետք է գնա հյուսիս, մառախուղա, մառախուղ չի ինքը իր կողմնացույցով, նայում է գնում է հյուսիս։ Ինչքան ուզում ենք աղավնիներ, բայց թողենք խաղաղությունը բերում են արծիվները միևնույնն է, մենք արծիվներ ենք ուզում պատրաստենք։ Շնորհակալություն, այ հենց այս գեղեցիկ խոսքերով էլ կավարտենք այսօրվա եթերը։ Սելի հեռուստատեսողներ, վստահ եմ, որ ձեզ հետաքրքրեց, ինչից էինք շփվում, ինչի հետ կապված էինք փորձում ընկալել, թե մեր հասարակության, մեր երիտասարդներին էլ ինչ կարող է հարկավոր լինել։ Շնորհակալություն թե քեզ, Կարեն ջան, մեր հրավերը չմերժելու համար եւ բոլոր այն մարդկանց, ովքեր որ իսկապես քեզ նման զբաղված են առավել անձնվեր գործով, դասիրակչական բնույթի աշխատանքներով, որովհետև այո, մեզ վաղը իսկական հայ մարդիկ են պետք։ Մենք պիտի մեր հասարակությունը, որը որ չգիտես ինչերի միջով անցնելով, պարակտվելով, խտանալով, բացվելով եկել հասել այս օրերին, մենք պետք է ունենանք ճիշտ հանրություն, հասարակություն, որպեսզի կարողանան համընդհանուր կերպով մեր երկիրը իսկապես ոտքի կանգնացնել, հստակ գիտակից հասարակություն, հանրություն, ովքեր որ միշտ գիտեն ինչ են ցանկանում, ուր պիտի գնան ու մեր նավը ուղղորդեն այդ ուղությամբ։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ նույնպես, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումներ, կհանդիպենք։